Հեռուստատեսային համաշխարային օրվան ընթառաջ հրավիրված քննարկմանը ռեժիսոր հաղորդավար Կարեն Քոչարյանը վստահեցրեց, որ ընդհանրապես հեռուստատեսության գերխնդիրը կրթելն է, նույնիսկ զվարճանքի կամ զվարճալի հաղորդումների միջոցով։ Ասելիքով պայմանավորված Կարեն Քոչարյանը հիշեցրեց ժամանակի թերևս ամենահեղինակավոր ժամանցային հաղորդման երրորդ ալիքի մասին։ Եթե դա հումոր էր, դա լեկտի հումոր չէր, դա նույնիսկ հումորի մեջ էլի ինչ-որ ուսուցողական բան կար, այսինքն ավելի շատ երգիծանքեր, քան հումոր էր դա։ Դա այն է, ինչ այսօր պակասում է մեր հեռուստատեսային աշխարհում։ Տեխնիկայի այս գերհզոր ժամանակաշրջանում, որտեղ կարելի է ասել աշխարհը պտտվում է համացանցի շուրջ, հեռուստատեսության համար նոր մարտահրավերներ են առաջանում, թե որքանով են հաղթահարելի այդ մարտահրավերները, փորձառու հաղորդավարը այս կերպ է մեկնաբանում։ Շատերը ասում են, հեռուստատեսությունը չի լինելու, ինտերնետը կվերացնի հեռուստատեսությունը։ Ոչ, չի վերացնի, հեռուստատեսությունը եղել է, կա ու կլինի միշտ։ Ամեն ինչ արդեն արված է, ամեն ինչ արդեն ասված է տարիների ընթացքում, սակայն պետք է այդ ամենը կարողանալ պահպանել և ավելի զարգացնել հանուն վաղվա հեռուստատեսությանից։ Ես հավատում եմ, որ վաղվա հեռուստատեսությունը պետք է լինի և պետք է լինի ավելի հարուստ, պետք է լինի ավելի բովանդակալից, քան այսօրվա հեռուստատեսությունն է։ Ուզենք թե չուզենք, գնում է դեպի սելեկտիվ հեռուստատեսություն։ Դա մի բան է, որը մեզ հնարավորություն է տալիս չնայել գովազդներ։ Դա մի բան է, որը մեզ հնարավորություն է տալիս մեր ցանկացած ժամանակահատվածը տրամադրել և նայել այն, ինչ մենք ուզում ենք։ Մեր օրյա հեռուստատեսային լեզվի, հայեցի խոսքի, տրամաբանական ճիշտ շեշտադրումների և անգամ հայերեն առոգանությամբ հաղորդակցվելու խնդիրն է որոշչապով ակնառու հաղորդավար պրոդյուսեր Արևիկ Ուդումյանը այս առումով հստակ բացատրություն ունի լսարանի հետ առավել հասկանալի լեզվով հաղորդակցվելու տարբերակը։ Այդ սխալները շատ են ու այդ սխալները պետք է ամրագրենք, ֆիքսենք, որ շատ են նաև լրագրողների կողմից։ Շատ եմ զարմանում, քանի որ ունենք ֆակուլտետներ, հա, ովքեր հենց կրթում են լրագրողներ, կարծես թե յուրաքանչյուր տարի այնքան շատ լրագրող է նոր ստեղծվում և շուկա գալիս։ Դրանից զարմանում ես, որ մարդիկ, որոնք կես տարի առաջ լրիվ այլ գործով էին զբաղվում, պատահաբար դարձան լրագրող։ Հեռուստատեսային մշակույթում նոր որակ բերելու խնդիրն է, թերևս առաջնային եղածն ավելի լավ դարձնելու համար Կարեն Քոչարյանը լուծման այս տարբերակն է առաջարկում։ Առաջնորդին պետք է իրոք բարձրորակ ուսումնական հաստատություն լինի, որը որ պատրաստի հեռուստատեսության կադրեր և որտեղ որ դասավանդեն տարբեր սերունդների ներկայացուցիչներ հեռուստատեսության լավագույններին ընտրել, ոչ թե ԽՑԲ, այսպես ասած, ծանոթի միջոցով, այլ պարզապես իրոք մասնագետների ընդգրկել այդ դասընթացներին։ Եվ երկրորդ լուծումը նա է, և սա առաջին հերթին վերաբերվում է իհարկե հանրային հեռուստատեսությանը մեր, որ այսօր ընդգրկվի նաև, ես միայն իմ մասին չեմ ասում, իմ մասին նույնպես ասում եմ, ավագ սերնդի և միջին սերնդի ներկայացուցիչները ընդգրկվեն հաղորդումներում, ոչ թե որպես հյուր, որ մենք ասենք գնանք որպես հյուր, այսպես ասած հարստացնենք հաղորդումը, բովանդակությամբ լցնենք, իսկ հաղորդավարը իր հաղորդումը համարի կայացած, ոչ, այլ որպես հենց հաղորդաշարի հեղինակներ, հեռուստատեսության օղակներում ինչու չէ, ինչ որ ղեկավարներ լինեն։ Ամբողջացնելով խոսքը, Կարեն Քոչարյանը վերստին շնորհավորեց գործընկերներին հայկական հեռուստատեսության 60 ամյակի առիթով, հիշեցնելով, որ գործող բազմանուն հեռուստաընկերությունները, այդ թվում հանրայինը, 60 ամյա հայկական հեռուստատեսության ծնունդ են։